Էլ չեմ ասում կպչողականության մասին։ Օրերս էի հանրայնացրել իմ էջում, այդ 155,000 դրամ միավորին Սայաթ Նովայի այդ հիմար ծառերին են տվել գնդիկ բոքոնիկ։ Բոլորը ունեն պրոբլեմ։ Այո, մեկ միավորը արժեր 155,000 դրամ։ Եվ նաև ասում են, որ մենք ունենք 100%-անոց, 97%-անոց կպչողականություն։ Հարգելիներս, երևանցիներ, քայլեք մի հատ Սայաթ Նովա փողոցով, Մաշտոցի պողոտայում տնկեցին 70,000 արժեցող սոսիներ, որոնք աշնանը արդեն ես ասեցի, որ չոր են, նաև իմիջիայլոց Արտուրը Չախոյան ռեպորտաժ էր արել, որ ծառը կեղևազրկվում է այնքանով, որ չոր է, եւ ուղիղ եթերում այդ ամենը ցույց էր տալի։ Այս վերջի օրերը, որ այդ ծեծ ու ջարդը եղավ, որ ասեցին, որ մենք ամեն ինչ շատ ճիշտ ենք անում, լավ ենք արել, քիչ ենք արել, ծեծ են ուզել, ծեծ ենք տվել, ինչպես ֆրակցիայի ղեկավարը ասեց, եւ հաջորդ օրը ծեծի դատաստանը մենք տեսանք։ 70,000-անոցները մի օրվա մեջ բերեցին, փոխարինեցին, նրա փոխարեն բերեցին, տնկեցին մյուսները, նրանք նորից չորացան։